պատրաստում ենք շատ համեղ ու տեստ։ Ուտեստ։ Մենք չենք անելու։ Կտրում ենք պղպեղ ու դնում ենք ջերոց։ Կորիզները պետք է հանենք, չէ՞ միք։ Առանց շտապելու։ Այդ կորիզները կտանք մեր թութակները կուտեն, Միկին իրոք սիրում են։ Օգնեմ։ Հիմա այս կորիզները կտրում հանում ենք Ես և դնում ենք ջրոց։ Առանց շտապելու։ Բայց մի քիչ դժվար մենակ անել, օգնես մի քիչ, Հա, մամ։ Հələ օգնեմ։ Մենք ջրոց Oven։ մինչև կխորովի, չէ՞։ Կտրատում ենք խաշած հավի միսը։ Ասնում ենք Caesar սոուս և սենդվիչ սոուս։ Եթե դուք չեք սիրում սենդվիչ սոուսը, կարաք չավելացնեք։ Կարող են թթվասերով, չէ՞, պատրաստել։ Ավելացնում ենք քաղցր պղպեղ։ Հետո խառնում ենք։ Տոպրակի ոչ էս, որ տեպը կմաքրի։ Կլեպը մաքրենք։ Կլեպը մաքրի։ Դնում ենք, փակում ենք մի 5 րոպե։ Այսպես հեշտությամբ հեռացնում ենք կաշին։ Քանի որ տաքը Միքայելը հրաժարվեց մաքրի, բայց մաքրելու պրոցեսը ես կանեմ։ Մենք մեջը դնելու ենք պանիր, մեզ մոտ այսպես կաթնաշոռային պանիր է, կարելի է սովորական պանիր դնել, մի լավ կտոր պանիր։ Եվ մեր պատրաստած հավով խճողակը, այսպես ասած, սալատ։ Պանիրը և հավը։ Այսպես գեղեցիկ փակենք, կարելի է ռուլետա նման փաթաթել, բայց այսպես էլ կստացվի և դնենք գեղեցիկ ափսի մեջ։ Եվ վրան իհարկե մի փոքր աղ կանենք։ Անուշ։